Սեպտեմբերի 1-ից գրեթե 1 ամիս անց կրկին ծակառատ են դպրոց ստանող ճանապարհները։ Մասնագիտական տոնի արդիվ ուսուցիչները կստանան առավելագույնը, ինչ իրենք են երազում, իրենց սաների ժպիտները։ Ծաղկեփունջն ու բարեմաղթանքներով համեմված շնորհավորանքներն էլ օրվա տոնական երանգները կավելացնեն։ Գնահատանքի խոսքերի հետ մեկտեղ օրնառիթը ևս մեկ անգամ արժևորելու սիրելի ուսուցիչներին։ Շնորհավորանքներ հղելուց ձեռը պահ չեն մնում անգամ նախկին աշակերտները, որոնք այսօր արդեն իրենց երեխաներին կամ թորնիկներին են դպրոց ճանապարհում։ Ամենասիրելի ուսուցչուհիս ֆիզիկայի ուսուցչուհին է, ինքը շատ բարի է, լավն է, մաղթում ամենալավն ու բարին, թող նրանց ուսումնական տարին միշտ հաջողությամբ ավարտվի և թող չլինեն նրանց կյանքում ինչ-որ խոչընդոտներ։ Բոլոր ուսուցիչներն են լավ են, սաղեցին, հենց մի ուսուցիչ չկա, որ սիրեն, սաղել են։ Առողջություն, երկար կյանք, կանաչ ճանապարհ։ Նա շատ լավն է, շատ լավ խորհուրդներ է ինձ տալիս և իր համար էլ ես կարող եմ ասել, որ գալիս եմ ուրախ դպրոց, միշտ լինեն ուրախ, անհոգ երկարեն։ Նրանք են հանդուրժում, ավելի շատ մեկ են ճղայնացնում։ Իմ ամենասիրելի ուսուցչուհին հայերենի ուսուցչուհի է, նա շատ բարի է, աշխատասեր և ինձ շատ դուր է գալիս։ Որպեսզի նրանք միայն դպրոցում չլինեն երջանիկ, այլ տաննել կամ ուրիշ մասերում է։ Ես խալոս ուսուցչուհին պոզդավյան ծրավն ու սնյոմ ուսուցչուհի։ Ուսուցչուհիներով մաղթում են նրան լավ։ Որպես ծնող շնորհավորում եմ բոլոր ուսուցիչներին այս տոնօրվա կապակցությամբ, ցանկանում եմ նրանց համբերություն, գիտելիքների ամրապնդում նորից, որ մեր երեխաներին ավելի հասցնեն ամեն իրենց, բոլոր երեխաներին հասցնեն իրենց նպատակներին։ Շատ շնորհակալ ենք մեր երեխաների հանդեպ, իսկան լավը ուշադիրին, յուրգորդ մայրին։ Ես ինքս սիրում եմ ուսուցչի տոն օրը, նաև սիրում եմ իմ մասնագիտությունը, այսպես ասենք, սիրում եմ նաև իմ աշակերտներին, քանի որ ինձ թվում է, թե եթե աշակերտը սիրի իր ուսուցչին, ապա նաև կսիրի իր առարկան։